Ադրբեջանի Հայաստան տեղափոխված Թալիշական ազգային շարժման ներկայացուցիչ Շահին Միրզոևը տպավորված է Հայաստանում իրեն եւ իր ընտանիքին ցուցաբերված հյուրընկալությունից։ Ընտանիքս այստեղ շատ լավ է զգում։ Երեկոյան եկանք, միանգամից հաջորդ օրը կնոջս տեղափոխեցին հիվանդանոց, քանի որ օնկոլոգիական հիվանդություն ունի։ Հիմա բժիշկների հսկողության տակ եմ։ Օրերս Շահին Միրզոևը ընտանիքի հետ դիմել էր Հայաստանի իշխանություններին, խնդրելով իրեն տրամադրել ժամանակավոր ապաստան, քանի որ ստիպված է եղել փախչել Ադրբեջանից ազգային և կրոնական փոքրամասնությունների դեմ ճնշումների պատճառով։ Միրզոևն այսօր հայտարարեց, որ ընտանիքով Հայաստան գալն իր համար ռիսկային որոշում չի եղել։ Ես դա ռիսկային չէի համարում, ռիսկային էր իմ Ադրբեջանում գտնվելը։ Ես Ադրբեջանից ուղղակի փախել եմ իմ ընտանիքով մահից խուսափելու համար։ Նորից այնտեղ վերադառնալը ինձ համար մահ էր, իսկ Հայաստան գալը ռիսկային չէր, ես չեմ սխալվել։ Միրզոևի պնդմամբ Թալիշներն այսօր Ադրբեջանում մուտք չունեն որևէ հեռուստատեսության կամ ռադիոյի եթեր, չեն կարողանում բարձրացնել իրենց ուզող հարցերը։ Նրանք, ովքեր փորձում են բարձրաձայնել իրենց խնդիրների մասին, բանտարկվում կամ սպանվում են։ Հենց այդ պատճառով Ադրբեջանից Ռուսաստան է փախել ավելի քան 300 000 Թալիշ։ Թալիշիստանը կարելի ասել շրջափակման մեջ է։ Քաղաքական գործիչները մտածում են, որ Թալիշիստանում կծագեն նույն ռազմական գործողություններն, ինչ Ղարաբաղում։ 2 միլիոնից ավելի Թալիշներ են բնակվում Ադրբեջանում, ինչպես կարելի է նրանց ոչնչացնել եւ ամբողջ աշխարհի աչքի առաջ։ Ադրբեջանում սեփական լեզվով ռադիո, հեռուստատեսություն, դասագրքեր պահանջելը նշանակում է դառնալ անջատողական ու ազգի թշնամի։ Ըստ Միրզոևի բանակում միայն 20-ից 30%-ն է, այսպես ասած, ադրբեջանցի։ Առաջնագծում ծառայող զինվորների 70-ից 80%-ը ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ են, որոնք չեն կարող հրաժարվել դիրքեր գնալուց։ Նրանց բանակ են տանում, կարելի է ասել, ստիպողաբար ու ուղարկում են միանգամից առաջնագից, մսաղած։ Սա է պատճառը, որ սպանվածների մեջ մեծ մասամբ Թալիշներն են, թաթեր ու դիներ։ Անուններից էլ կարող եք տեսնել, եթե հրաժարվեն, նրանց առնվազն կբանտարկեն, կտուժի նրանց ամբողջ ընտանիքը։ Ես հիմա Հայաստանում եմ, իսկ 92-ամյա հայրս այնտեղ է ու նրան ստիպել են, որ հրաժարվի ինձնից։ Միգուցե նա նույնիսկ չի էլ հասկանում, ինչ է կատարվում, ծեր է, բայց նրան ստիպել են հրաժարվել ինձնից։ Իրանագետ Վարդան Ոսկանյանի պնդմամբ այն, ինչ տեղի ունենում Ադրբեջանում Թալիշների հետ, մեկ բառով կարելի է բնորոշել՝ ճնշում։ Ըստ նրա, Ադրբեջանը բոլոր ռեպրեսիվ լծակներով փորձում է լրացնել Թալիշական ազգային շարժումը։ Պարոն Միրզաևն էլ ներկայացնում է Թալիշական ազգային շարժումը, որի նկատմամբ Ադրբեջանում կիրառվել են աննախադեպ բռնաճնշումներ, թե անձնական մակարդակում, թե քաղաքական հարթության մեջ, թե նրա ընտանիքի անդամների նկատմամբ։ Վարդան Ոսկանյանի պնդմամբ Թալիշական շարժումը հիմա զարթոնքի փուլում է, եւ Հայաստանը պետք է կարողանա ճիշտ գնահատել, ոչ գերագնահատի, ոչ էլ թերագնահատի այդ շարժումը, հատկապես որ Թալիշ մտավորականները Հայաստանը դիտարկում են որպես կարևոր խաղացող այս հարցում։ Զորափարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։